քանի մոտենում են ԱՅՈ-ց ազգանյան հարյուրամյալ տարելիցին, այնքան ավելի հետաքրքիր բացահայտումներ և զարմանալի իրողություններ են հայտնվում մեր առջև։ Մասնավորապես խոսքս ԱՅՈ-ց ազգանյան վերահսկողության մասին է, որը գիտեք հազարավոր վավերական պատումներով, հազարավոր փաստագրական հատորներով արդեն իսկ ներկայացված է և Ֆրանց Վերֆելից մինչև այսօրվա մեր հյուրը, իսպանացի նշանավոր գրող Գոնսալո Գուարչը մեզ հասցրել է մի իրավիճակի, ամբողջ ուրեմն վաստակը ներդրումը միջազգային հասարակական կարծիքի հանդեպ ուրեմն եղած այդ լուրջ վերաբերմունքը և այդ քարոշչությունը, մենք այսօր ասել ենք մի իրավիճակի, երբ մենք տեսնում ենք, որ հանկարծ Ադրբեջանում կարող է մի ակրամային իսլի, ասել ճշմարտությունը Բաքվի, Կիրովաբադի, Նախիջևանի դեպքերի մասին, և կարող է թուրք գրող Էլիֆ Շաֆրակը վերջերս լույս տեսած Ստամբուլի ընկերցիկի իր վեպում ասի ԱՅՈ-ց ազգանության մասին ճշմարտությունը։ Այսօրվա մեր հյուրը Գոնսալո Գուարչը, իսպանացի ասացի նշանավոր գրող է, որը իր 30, շուրջ 30 գրքերի հեղինակ, հիմնականում դրանք պատմավեպեր են և նաև ֆանտաստիկ ժանրում է ստեղծագործում։ Գուարչը գրել է 3 վեպ ԱՅՈ-ց ազգանության վերաբերյալ։ Առաջինը հատորը կոչվում է ՀԱՅՈ-ց տոհմածառը, 2000-ին է գրել, 2005-ին հայերեն տպագրվել է։ Երկրորդ հատորը կոչվում է Հայկական կտակ, երրորդ հատորը կոչվում է Սպիտակ լեռը։ Այս երկրագրության հիմնական թեման, ուրեմն ինչպես ասացի, ԱՅՈ-ց ազգանությունն է, և մի զորավար, մի ընտանիքի, մի գերդաստանի ճակատագրի միջոցով տալիս է նախանցած դարադերջի 19-ի վերջից 20-ի սկզբին հայկական ցեղասպանության այդ իրադարձությունները։ Ամբողջ ուրեմն գոչը, հորդորը, պատգամը Գուարչի այն մասին է, թե ինչպես պիտի մենք չմոռանանք, այսինքն հիշողությունը ընդդեմ մոռացության։ Մեր ժողովրդի լավագույն բարեկամներից է Գուարչը, 2003 թվականին առաջին անգամ ժամանեց Հայաստան, տիկնոջ է, տիկին Ամալյանը ստեղ է, նկարչուհի, ուրեմն և շատ սիրում է Հայաստանը, երկրորդ անգամ 2005-ին, և այս երրորդ այցելությունն է, Հայաստանի Հանրապետության նախագահը ստորագրեց հրամանագիր, որով Գոնսալո Գուարչի վաստակը գնահատվեց և նա պարգևատրվեց Մովսես Խորենացի մեդալով, ամսի 24-ին նախագահը կընդունի և մեդալը կհանձնի։ Ես կարծում եմ, և մենք հետ ծրագիրը ունենք, որ Գուարչի երահատորը պիտի անպայման ներկայացնենք Հանրապետության նախագահի այդ ցեղասպանության հատուկ մրցանակին, որը շնորհվում է օտար հեղինակներին։ Conocimos a una dama armenia suiza. Մենք շվեցարիան ծանոթացանք մի հայ գիտնոջ հետ, որ ուզեց, որ անպայման ես գրեի իր երդաստանի մասին պատմություն։ Եվ դրանից հետո ես հասկացա, որ ինձ համար շատ ավելի կարևոր էր համամարդկայինը։ Գնալով որքան գրում է այդ պատմությունը, այնքան ինձ թվում էր շատ ավելի կարևոր։ Եվ հետո զգացի շատ մեծ համակրանք հայ ժողովրդի նկատմամբ, որը շատ նման է իսպանացիներին, թե իր առաքինություններով և թե իր թերություններով։ Այստեղ ցանկացած իսպանացի իրեն կզգար ինչպես իր տանը։ Y bueno, pues es como escribir de parte de la familia. Ես նույնը ոնց որ դու գրես քո ընտանիքի մասին։ Yo me siento muy honrado de la importancia que se les ha dado a estos libros. Ինչ որտեղ շփոթարեմ, որ այսքան մեծ պատվի եք ինձ առնանացում, որովհետև ես գրելիս այդ մասին չէի մտածում։ Ես կարծում եմ, որ դուք բոլորը դեռ հասկանում եք, թե որքան կարևոր է, որ աշխարհն իմանա այս մասին, որպեսզի հետագայում չկրկնվեն նման սպանդներ։ Եթե մեզ հաջողվի բոլորին զգայացում ցանել այս
գրվածքների միջոցով մեր օգտին Հայաստանի օգտին շատ բաներ կփոխվեն դեպի լավը. Muchas cosas cambiarán para Armenia. Un impulso dentro de mí. Դա դա մղում կար մեքին, որ ինձ ստիպեց գրել այդ երգերը. Sabía era como la necesidad de era como la necesidad de decir la verdad. Իմեջ առաջացավ մեծ պատասխանատվություն, որպեսզի ես ասեմ ճշմարտությունը։